Gar wie gar knatter. Was kus es hart is. Ach doch, nimm ihn. Wo bitte han da? این دقیز من که تونن چهات شپردت آقی ورا مرنلو این برگیز دقنر در بخندن میش در ریز دور سانولیم شورترین کن قبط نمشتا بس اولی نستو این وساخ هیت نیرست نیویو کجا باز رستمین دور دوانگ زرکو خود سویز نگو سارم کورتی فرنم رو حالا نونه شده دین دوستام هند که گوکینه ایو تایره دا بس ورکارو دست کواد کرین خوار سپرد مشتا بس ایجه تیرم رستم مزدو چارک نداول مزد داشان سود سود اپا اوویز اصا دستم اوویز دو دیوکان این نویز خبت موچ چیشت بسرون این داشوی نه تالیسمانا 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 این تالیسمانا او به حضر از شروع از پسر از دمرگی نوه مرتل از داری کومین بیلو جرز دواکی این مرتینه این مرتینه این مرتینه انکوت یزدان از پدیجه این در ارزان اسون فانتی این کت کس تو این کت کمیج داویلیت یف کس داویلیم نران که شاپ مسیل ورتو کزرکو این کت کزرکو کشتز گرز ما ایستغ از تو ایستغ ای لور یو امنوش آها کداما این چه مارل ور کجی مای سنکام دو اس میرا ور پاره پاش سکوریم هین باره کام این چه سلزود کروم بچکان نه ایر حتا آران سچکان می نجوی که سرومان دین سهراب نگاف های که زاغت یو رستم نلنگاوی هت احان را یری وارا او هراریش ایسینش باخت اس ارا کومینز کاغلیک مکی ده پوزارگی ایما ارتن یس ان باران کراشنورت هم زورکس ایران کنواجم یف کخاچم پوزارگیر حیوان این چی هم نرند برای بود هست یرکوس نلنکان مک مکوس خود چار بور تینن کاب هم کاب چراک نیم حکو گویم بره رستم نن کاب گوته مارتو خورتاک ویتی یه سهراب یه سپرکوتی شپورن چطرک
Անվարան հարաչ, մեզ տել նչեց, մահ մեր թշնամյած. Հնար չեղավ շահին խուզել հանգարձակի։ Բուրդը վրան թող սոտագի, աստված կտա այդ հնարքը։ Կամ էլ չարքը։ Չէ, չարք էլ չիք, թե կամարդը դիատեն չիք այդ կարիճը, որ վերշտալով նմանակին կան հետանա ժամանակին։ Ոչ կաղթը ադամորդին, չի խավարի որսու սարպին, ռաշ, ռաշ, ռաշ! Իսկ ույն թրիրքա ու սիմոտ, ողջ է քանի իմ որդին, աստան ռանդ է որսն ընկած մահ է բերում որսորդին, թող բալասան նա ուղարկի իմ զավակին մին ու ճար, թե պետ դիներ դա ինձ համար կմերժեի անպատճար. Իր շահին, որ քո բախտից, թե իմ որդին ողջ մնա, իր հոր նման գահ ու թագիտ ազնիմ նեցուկ կդարա. Կամոգ բաղթի դիրոտ չկա ուրիշ ելու միջոց։ Այս, մերնում է, ոչ, ոչ! Հանչել էին վերջին շամը, բայց շաչում է պատերազմը, հայրիմ վերջ տուր կոտորածին, խաղաղությամբ, թողտուն եսը տուրանասին։ Արևս կեզ, պատերազմի վերջ կտամ ես, որ աշխարի ոչ մի ծաղիկ։ Չխավարի։ Հումանին էլ, դու համոզի, որ զորքը ետ տանը թուրան։ Հա, պայման։ Հենց այն տեղ էլ մեր թշնամու վերջ է կտարան։ Ինչ կասես, պոետ, դու ուզում էիր քեզ համար երկով կերտել հուշարձան։ Քո խղճուկ ստազով, իսկ ես կկերտեմ գանգերի դեզով։ Դու չէիր ուզի, որ լինես արքա, պոետի փառքը դա մի ծնորք է, դատար քնչուն է, տեսիլք, որ չկա, չէիր կամենա աշխարը գցած գարշապարի տակ տարորել հավետ։ Հավետ լավ է, սազս նվագեմ և մնամ պոետ։ Աստված գտա մեզ, քո խոսքերն ունեն միշտ երկու աստար և երկու երես։ Պատրաստ ես, մարդի։ Այո, պատիշա, զենքով և կամքով։
Անգա։ Սանում է պրկել բամբեր, շահրակ է զուղարկել։ Շատերին, իսկ մայրերը մի բուրդարած, պիտի նայեն խուլ ամայի ճամպալերին։ Մեր սհրաբը մահից առաջ ինձ պատգամեց, որ խապանեմ այդ մարդակու լաղետը մեծ։ Ես կգնամ, կասեմ մարդկած բարի խոսքով, Հրուստամը ինչպես խոցվեց, իր իսկ ձրքով։ Այս որվանին, դետ հարդվեք, էլ չգրվեք, լսում եք ինձ։